Ուզում եմ ասել, որ մենք մոտավորապես 45 րոպե խոսում ենք, որ որևէ անգամ դու չես ասել, որ ՀՀԿ-ն ընտրության չի մասնակցելու, երրորդ նախագահ ՀՀԿ նախագահ Սերժ Սարգսյանը ոչ մի անգամ չի ասել, մենք մասնակցելու ենք, թե ասել ենք, մենք ասում ենք, որ մենք դեռ կասենք, թե մենք ոնց ենք որոշում, ու չենք ասում մի մասնակցեք ընտրությունների։ Իհարկե։ Այս մարդիկ այս ամեն ինչը սենց ոնց կարում ֆռստում են, ասում են այն ինչը որ Չէ, իրենք իրաց երազանքներն են իրաց երազանքն է, բայց եթե մենք չենք հաղթահարում շեմը, այս հարցն էր էլի կարճ։ Եթե ըստ ձեզ մենք ամեն ինչ անում ենք, չէ, որ մենք չենք կարա ընտրության մասնակցենք եւ այլն, բա ինչն է պրոբլեմը, սա խառնվում իրար։ Ես այս պատասխանը տվել եմ մի քանի եթերներում արդեն, եւս մեկ անգամ կկրկնեմ։ Կարծում եմ դու հողում էիր տալիս նախագահ Քոչարյանի ասուլիսի ժամանակ հնչեցրած մտքին։ Մի կողմ թողնենք, որ ես ենթադրում եմ, որ նախագահ Քոչարյանը դա ասաց այն պատճառով, որ մենք դեռևս չենք ասել մասնակցելու ենք, թե չենք մասնակցելու ընտրություն, ոչ մենք չենք ասել, չէ, չենք էլ քննարկել։ Դա առանձին պատճառ է։ Երկրորդ, եթե հանրապետականը որոշի մասնակցել 26-ի ընտրություններին, մենք մեր քաղաքացիների ձայների համար ենք պայքարելու, այլ ոչ թե նախագահ Քոչարյանի։